Առաջին հրատվականը շարունակում է աշխատանքը հանրայինի ուղիղ եթերում, բարև ձեզ, ես Զարու Հրաշտունն եմ, օրվա գլխավոր թեմաները նախ համարոտ։ Հայոց ցեղասպանության մասին բանաձևի նախագիծ Եվրախորհրդարանում բելգիացի օրենսդիր Հերոլֆ Անեմասը Թուրքիայից հայոց մեծ եղերնիչ առաջումը պահանջող փաստաթուղթ է ներկայացրել։ Նորմանդական քարյակի հաջորդ հանդիպումը փետրվարի 11-ին Մինսկում, մինչ այդ Ուկրաինայի հարավարևելքում իրավիճակը շարունակում է լարված մնալ։ Երբ ֆուտբոլային կրքերը թերժանում են, Կահիրեում բախվել են ֆուտբոլային ֆանատներն ու ոստիկանները, կա 3-11-ից ավելի զոհ։ Հայաստան հերու և մոտիկ, Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքի ազգագրական թանգարանում անցկացվել է բարեգործական փառատոն։ Ովքեր են Գրեմմիի մրցանակակիրները, Լոս Անջելեսում կայացել է տարվա կարևորագույն երաժշտական մրցանակաբաշխությունը։ Այս եվ թեմաների մասին այժմ առավել մանրամասն։ Եվրախորհրդարանի պատգամավոր Հերոլֆ Անեմասը կառույցին բանաձևի նախագիծ է ուղարկել, որը կոչ է անում ճանաչել Թուրքիայում իրականացված հայոց ցեղասպանությունը։ Ֆլամանդական շահեր ազգայնական կուսակցությունը ներկայացնող բելգիացի օրենսդիրի նախագծի տակ ստորագրել են նաև ֆրանսիական ազգային ճակատի պատգամավորները, այդ թվում կուսակցության ղեկավար Մարի Լպենը։ Թուրքիայի կառավարությունը կոչ են անում պաշտոնապես ճանաչել 1915 թվականին Օսմանյան կայսրության վերջին կառավարության կողմից Թուրքիայում ապրող հայերի դեմ իրագործված ցեղասպանությունը։ Կոչ են անում այս բանաձևը փոխանցել Թուրքիայի և Հայաստանի կառավարություններին, Թուրքիայի և Հայաստանի խորհրդարանների նախագահներին, ասված է բանաձևի նախագծում։ Գալիպոլի դիմակահանդես, այսպես է ամերիկյան մտավորականության հայտնի ներկայացուցիչ Էդմոնդ Ազատյանը բնութագրել Թուրքիայի նախագահի ապրիլ 24-ին նախաձեռնությունը։ The Armenian Mirror Spectator-ում հոդվածագիրը նշել է, որ Անկարան ինքն է ֆարս ստեղծել միջոցառումներ կազմակերպելով Գալիպոլիի ճակատամարտի 100-ամյակի արթիվ, հատուկ ընդգծելով, որ դրա նպատակը հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի արթիվ միջոցառումներին հակազդելն է։ Բացի այն, որ դա հայոց ցեղասպանության 100-ամյակի միջոցառումները խլացնելուն ուղված Թուրքիայի անհաջող փորձ է, դա նաև վիրավորանք է հրավիրյալների հասցեին, քանի որ Թուրքիան պարտություն է կրել առաջին համաշխարհային պատերազմում։ Այդ դեպքում ինչ նշանակություն ունի այդ ճակատամարտը, ընդգծում է Ազատյանը։ Ըստ Էության եզրակացնում է մտավորականը, թուրքական կեցվածքը չի փոխվել, հաշվի առնելով նրանց ճանապարհին եղած բոլոր վտանգները, Դավութոգլուի նոր սկզբի առաջարկը փակուղի է մտել։ Թուրքիայում հերթական գիրքն է լույս տեսել հայոց ցեղասպանության մասին։ Գրքում ներկայացված են Դիարբեքիրում տեղի ունեցած կոտորածներ նստականատեսների։ Գրքի հեղինակներ Ադնան Չելիքը, Նամըկ Քեմալ Դինչը և Իսմայիլ Բեշիկչին 100-ամյա ցավ հասարակության հիշողության հետքերով 1915 Դիարբեքիր գրքում հավաքել են ցեղասպանության ականատեսների վկայությունները։ Արքունի ծաղրածուն, այսպես է թուրք հայտնի պատմաբան Թաներ Աքչամը թուրքական Թարավ պարբերականում հրապարակած իր հերթական հոդվածում անվանել Թուրքիայի աշխատավորական կուսակցության ղեկավար Դողու Փերինչեկին և անդրադարձել Փերինչեկի գործով դատավարության ու իրականությանը չհամապատասխանող հայտարարություններին։ Դողու Փերինչեկը մարդու իրավունքների եվրոպական դատարանում ունեցած իր նախ ելույթում իր նախկին սխալները տեղափոխեց դատարան և արձանագրեց, թե Թալիաթ Փաշան որևէ դատարանի կողմից հայկական ջարդերի համար չի դատապարտվել։ Փերինչեկի գործով դատավարության նարնչող իրականությունը հետևյալն է։ Իր չափը չճանաչող դեմագոգիայով և պարզենկոտությամբ հայերի հանդեպ ապատելությունն ու վրեժխնդրությունը Թուրքիայի և Եվրոպայի օրակարգ բերելն էր։ Ամբողջ չարցը սա է։ Թուրքիան այս դատավարությունը դատավարության ընթացքում ասվածները որպես հաղթանակ է ներկայացնում և դրանից վտանգավոր արդյունքներ են իհայտ գալիս։ Փերինչեկը թուրքական դատարանի կողմից մահապատժի դատապարտված մարդասպանին գովաբանելով չի բավարարվում։ Այդ մարդասպանի անունով խմբավորում է ստեղծել հայերի հանդեպ ատելություն ու ոխ է տարածում, Թուրքիայում հրանդինքի և այլ սպանությունների համար հող է նախապատրաստել։ Շվեյցարիայում քննովողը սա էր, այն պնդումները, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը 1915 թվականի դեպքերը ցեղասպանություն չհամարելու մասին վճիռ կայացնելու պետական մակարդակով տարածված պարծենկոտությունը դրսևորումներից մեկն է, գրել է Թաներ Աքչամը։
Бакун Шарнаку мэр Хамаранки ев Аравела Паштакан гидзе мичазгайн халбцан кочерин катмамп. Айсмасин Эдвард Налбандян населе Харафаин Кавказум ев Врастани чекнажами харцеров еврамютян хатук нерка сич Эрберт Залберихед Ереванум катсандибмана. Нахарар населе ворайт масин евкаюм Мюнхени анвтангутян хамажогови интазкум Адрбеджани нахагай ражарум антунель мичнортнери арачаркас мичазгайни давунки хайтни ерекскзбункнера. Ворпес хакамартутян каркаворман хи. Артакин Гератешутян Рекавара, Еврамютян Хатук Нерка Цуцчи Ушадрюцюна Хравиреле, Адрбеджани Зинужи Кохмиц Арцахи Хет Шепмангцум, Ев Хаястани Хет Сахманин Шештаки Хачахаки Ацац Садрич Курцогуцун Неривра. Эдвард Налбандян Населенаев, Вор Адрбеджан Шарна Кабар Межуме Храдатари Режими Амрабандман, Типукахар Нерин Дурсперман, Сахманаин Мичадепери Хета Кнуцян Механизми Стехцман Вераберял, Яга Миски Хамби Хамана Хаганери Арац Арачаркуцун Нере. Ир Апакару Цогакан Диркурошман паркелакуме банакцайн горцентаци арачентаци. Хайдати Грасиняки ев Америкахай Мишаркайл хасаракакан мьютюннери тирахум эн хайтнавэл Америкян айн лоббистакан энкерюцюннера, воронг вчарови лоббинг эн анум Миацал Нахангдерум Туркияи шахери башпанутян угутямб. Нахорейн Америкахайр найс лоббистакан энкерюцюннери хет хамагорцакцог Америкян хастатутюннерин харюравор намакнер эн угаркел, тэгэкацнелов вор иренц шахере башпаног лоббистнера сатарум эн хайот цегаспанутян харцум Туркияи межогаканутян кахакакануцяна. Намакнерум кочи арвум вор нашвац хастатутюннера лоббистнериц паханчен хзел иренц капере туркакан петутян хет ев спарнан вор хакарак депкум иренк датхарецнен пайманагрере лоббистнери хет. Ете мичев фетрвари 25-ге хайот цегаспанутян тарелициц 60 ор арач Америкахайери паханчнере чнтунвен, апа хамайнкайн миютюннера боғоки ужех мичоцарумнер кскссен лоббистакан миютюннери, инчпес наев нранц вечерох хастатутюннери дем. Хайтаракутюн е вор Денис Хастерте ев Дик Гепард Конгрессин нахкин ерку хоснакнера миллионнеры нашхатум Туркияи межогакан гидзе партадрелов спитактана ев Конгрессин. Айс аритов хайтарареле хайдати Грасиняки тенорен Арам Хамбаряна. Хастерти ев Гепарди лоббистакан карусерис вечарови химунктеры воктвумен Пепси Колан, Амазон, Тайм энкерюцюннера, воронцец евас Америка хайре паханчелен хзер горцактюцюнне нашвац лоббистнери хет, ете верчиннера сражажве нашхател Туркияи каравару Мюнхенум авартвеле анвтангуцян 51-ерорд мичазгайн хамажогове. Германияи арткорцнахарар Франк Вальтер Штайнмайере хакадарцелов американ когмин пандумнерин хайтарареле те Украинаин зенк матакарарел нан артунавед ев втангавор кайл клини ев миайн ктежасни хакаматуцюне. Украинаи нахага Пётр Порошенкон русастанян анзнагрер ев гин гркуйкне зин гркуйкнере цусадрел нишелов те айт кер папацуцвуме русастани зинвац ужели неркаюцюне Донбасу. Украинакан те мангерак Кашареле хамажогови кнарке умнерум сакайн, маснаки серечен шинчацел наев исламакан петуцян дем пайкара, сиракан чекнажаму ирани мичукаин хантире. Иде пайсор Германияи канцлер Ангела Меркеле мектеле миацал нахангнер хандипелу спитактан рекаварин ев хордурелу нран чазичел Киевин. Мичазгайн драхоси мюс ушаграв норуцюннере мектеса шаров неркаяцнуме Давид Сарксяна. Петербург 11-ին Минском спасвում է Нормандական քարյակի, Ռուսաստանի, Ուկրաինայի, Ֆրանսիայի և Գերմանիայի առաջնորդների հանդիպումը։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ Սոչիում ունեցած հանդիպման այս մասին հայտարարել է Կրեմլի ղեկավարը։ Այնուամենայնիվ, ըստ Վլադիմիր Պուտինի, հանդիպման նախապայման առաջիկա օրերին կողմերի դիրքորոշումների ճշգրտումն է։ Այսօր Բերլինում հանդիպում են բազմակողմ փորձագիտական խմբերը, վաղը ուկրաինական ճգնաժամի միջնորդ խումբը։ Նախնական բանակցությունների հաջողության դեպքում Նորմանդական քարյակը չորեքշաբթի կմեկտեղվի Մինսկում։ Բելարուսի նախագահը պատրաստակամություն է հայտնել կազմակերպելու նախագահների հանդիպումը։ Այս գիշեր Դոնեցկում կրկին անհանգիստ է եղել։ Հրետանային արկը պայթել է քաղաքի քիմիական գործարանում, ինչից խոշոր հրդեհ է բռնկվել։ Հարվածային ալիքը վնասել է շրջակայքի բնակելի շենքերը կամ վիրավորներ։ Բանակը հերքել է իր մերձակցությունը պայթյունին։ Միաժամանակ Դոնեցկի և Լուգանսկի աշխարհազորայինները հայտարարել են, թե համընդհանուր զորահավաք են սկսում ինքնահարչակ հանրապետություններում և ակնկալում են հավաքագրել մինչև 100 000 հոգու։ Ըստ նրանց, այդ քայլն իրենց պատասխանն է Ուկրաինայում ընթացող արդեն 4-րդ զորահավաքային ալիքին։ Դոնեցկի ներկայացուցիչները նշել են, թե զորահավաքը կամավոր է, իսկ Լուգանսկի ղեկավար Իգոր Պլոտնիցկին դրամական պարգևատրում է խոստացել աշխարհազորայինների շարքերը համալրողների համար։
Կահիրեի մարզադաշտի հարևանությամբ ֆուտբոլային երկրպագունների ու ոստիկանների միջև վախումներ են տեղի ունեցել, որոնց ընթացքում տարբեր տվյալներով զոհվել է 19-ից 30 մարդ։ Տեղի ֆուտբոլային ակումբների դիմակայության հետևելու համար մոտ 10,000 մարդ փորձել է մարզադաշտ մտնել առանց տոմսի, հանդիպելով ոստիկանների դիմադրությանը, ամբողջ զանգվածային անկարգություններ է հրահրել, կրկիզել ոստիկանական մեքենաներ։ Իրավապահներն արդյունքաբեր գազ են կիրառել, չնայած մարզադաշտի պատրիտակ ծավալ